Հրյան համար 6, Վբեյմար անգուլո համար 11, լուբամբո բուսոնդա համար 9, գոգիտա գոգատքիր, իսաբատներիս նորից լուբամբո բուսոնդա տեսնում եք, իշպես աստում երկու շիրակի վուտբոլիստիս մտում է տուգալային հրապարակ շատ անաջող փոխացում արդեն հասիագրված է, կետրոն հայրը կաված հետ է դահաջում, լավ փոխացում դեպի Վիոլիան Այվազյան, Այվազյանը մեծ արագություն ունի, մտում է տուգալային հրապարակ, դե ափսոս. Հիմա ցուցումներ է տալիս իր սաներին Աշոտ Բարսեղյանը, շատ վտակավոր պահ էր, Միքայելյանը գնդակը պահում է իր մոտ, փոխացում դեպի Սոլոմոն Իմեուտով, վերջինս առաջ է շաշվում, հարված դեպի դարպասը, կարելի հարվածել, այո պետք է հարվածել, Ռումյանով սեպյալ հարված, Օյակա, Գյորգի Գուգիչայև, լավ փոխացում, Վիոլիան Այվազյան, հարված դեպի դարպասը, Վիոլիան ասնում է ընդամենը մեկ րոպե, փոխացում տուգանային հրապարակ, Գրիգոր Մելիքսեցյանը ասես ուղ, Արտակ Ալեքսանյան պատ խաղարկեց գոգատիշվիլու հետ, փոխացում է դեպի Վալմերսոնը, հարված դեպի դարպասը և քիչ է մտ, համար 23 Արա Խաչատրյան, համար 13 Դամիր Մեմովիչ, համար 10, նշեմ, որ երկու թիմերն էլ բավականին լավ են պաշտպանվում և ազդական հսկողություն են սամանում մեկ մյուսի նկատմամբ և դա բավականին արդյունամետ է, հարված դեպի դարպասը, Ֆոյակապ գոլի է վիրակե դարդում Բրայան Դելաֆուենտեն, համարին արդեն երկրորդ խաղակեսի սկզնամասում, շիրակի ֆուտբոլիստները բացում են հաշիվը և հիանալի հարվածով ձախ ոտքին հարմարեցնելով գնդակը մխրճում է ցանցի մեջ Բրայան Դելաֆուենտեն, 1-0 արջևում է շիրակը, կրկնապատկերը իհարկե հիմա դուք կարող եք տեսնել հարկերի ֆուտբոլասերներ, թե ինչպես գեղեցիկ հարվածով նա անակնկալի բերեց դարպասապային, որը իսկապես չէր սպասում այդ հարվածին, 1-0 արջևում են, չեն կարողանում շիրակցիները զարկացնել գրող ինչպես հարկն է, և հարված դեպի դարպասը, չիտ գծի խաղացողներ, այնպես որ շիրակի դարպասը անարիկ է ինչպես ամրոցը, հիմա խաղարկում է գնդակը ձախ եզրայր, Բրայան Դելաֆուենտե, Սոլոմոն Իմեուտո, կարելի է փոխանցել, դե և գնդակը Լումամբո Մուսոնդա, Մուսոնդան փոխանցում է Արտակ Ալեքսանյանին, վտակավոր պահ է, հարված դեպի դարպասը և պահում է իր մոտ, փոխանցում է Լումամբո Մուսոնդա, Մուսոնդա, Մուսոնդա փորձում է անցնել մեր պաշտպանից, ուղարկում է տուգանային հրապարակ, տեսեք մկրատած է, շքեղ հարված է կատարում Գեղամարությունյանը, պաշտպանները մեր հնարավորություն տվեցին այդ հարվածը իրականացնելու, Անատոլի Այվազևը հիմա գնդակ է, կետրոնում Արամ Մուրադյանն է, Դավիթ Հակոբյան փոխանցում տուգանային հրապարակ, եթե իհարկե մրցավարը թույլ տա, Այվազև, Աղվան Դավոյան, փոխանցում դեպի կետրոն, և հենց այստեղ է լսվում է մրցավարի զուլիչի ձայնը, ավարտված է, հանդիպում է։